դու գրել ես՝ վայ, Աստված պահապան բոլորին, բայց ես բախտ չունեմ, ունեմ 4 տղա։ Ուրեմն ասեմ, հարգելիս, իրականում այս կյանքում բախտ գոյություն չունի։ Մեր համար գոյություն ունի Աստված եւ հայրենիք։ Հայրենիքը մեր ամբողջական ընտանիքն է, իսկ առանց Աստծո ոչինչ այս աշխարհում չկա։ Ու շատ հաճախ Աստված մեր հետ խոսում է մեր դիմացիններով, ինչ որ արարքներով, ինչ որ բաներ է հասկացնում, ինչ որ հնարավորություններ է մեզ տալիս, լավ ճանապարհի է դնում, վատ ճանապարհից հետ է կանգնացնում։ Ուզում եմ դա հիշես։ Իսկ դու այնքան երջանիկ մարդ ես, որ ունես Աստված։ Ու նայ, այս մեքենան տալիս եմ քեզ, կգաս այսօր կամ վաղը կտանես այս պուլտով մեքենան։ Ընթացքում կարաս հնարավորություն ունենաս էլի շահելու մյուս փոքրիկների համար։ Այս պահին ունեի այս մեքենան, էս եմ տալիս, ուստի շատ կարևոր բան։ Սրտաց ցանկանում եմ բոլոր երեխաներին էլ նվիրեմ։ Ու էլի լավ բաներ կկազմակերպենք, հաստատ դու էլի կընդգրկվես իմ շահողների ցուցակում։ Այս պահին դու պիտի կարողանաս սովորացնես երեխաներին, որ զիջեն իրար ու իրար մեջ կարենան կիսեն, չէ՞։ Էդ էլ է, չէ՞, բախման երեխեք իրար սիրում են կռվել, բան, էս իմն ա, էս իմն ա, միասնականություն կսովորացնես։ Սիրում եմ, հարգում եմ ձեզ բոլորիդ, Տերը պահապան լինի բոլորիդ ազգս։ Իրար սիրեք, իրար հարգեք, ճիշտ հայ եղեք բոլորդ ու միասնական եղեք ամենակարևորը։ Ու ինձ էլ առաջարկեք տենամ էլ ինչ նվերներ կարելի է կազմակերպել։ Ձմեռ հովուն այս տարի ժամանակից շուտ ա եկել։